Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, այսօր լրանում է 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության 23-րդ տարելիցը։ Այդ ահաբեկչությունը հարձակում էր Հայաստանի Հանրապետության, նրա ինքնիշխանության և անկախության ժողովրդի կողմից ընտրված իշխանության դեմ։ Այդ օրը ազգային ժողով կառավարություն հարցոպատասխանի ժամանակ Խորհրդարան ներխուժած ահաբեկչական խումբը ինքնաձիգերով սպանեց ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանին, վարչապետ Վազգեն Սարգսյանին, ազգային ժողովի նախագահի տեղակալներ Յուրի Բախշյանին և Ռուբեն Միրոյանին, օպերատիվ հարցերով նախարար Լեոնարդ Պետրոսյանին, ազգային ժողովի պատգամավորներ Հենրիկ Աբրահամյանին, Արմենակ Արմենակյանին, Միքայել Քոթանյանին։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգենք ահաբեկչության զոհերի հիշատակը։ Այժմ անցնենք այսօրվա մեր հերթական